Հայաստանի պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանը այսօր գուժել է, որ հայկական բանակի մարտական և թվային կազմի օպտիմալացումը լինելու առաջիկայում։ Մարտավարի ասած, դա նշանակում է, որ հայկական բանակի թվակազմը կրճատվելու է։ Բացի այդ, Վաղար Շաքարությունյանը նաև երաշխիքներ է տվել, որ հայկական կողմը ապահովելու է Ադրբեջանի արևելյան շրջաններից դեպի Նախիջևան տրանսպորտային հաղորդակցության անխափանությունը և անվտանգությունը։ Երկու թեզն, ինչպես տեսնում եք, թշնամու շահերից ուղղակիորեն բխող թեզեր են, բայց պարադոքսն այն է, որ այդ մասին հայտարարում է Հայաստանի պաշտպանության նախարարը։ Մենք ենթադրենք, որ մի հերթական գաղտնի հուշագիր է կնքվել, ինչպես Սյունիքի սահմանազատման դեպքում էր, թե բանավոր փոխմբռնման մակարդակում է այս որոշումը կայացվել։ Կզրուցեմ ազգային անվտանգության պետական վարչության նախկին պետ, Ղարաբաղ կոմիտեի գաղտնի կազմի անդամ, քաղաքական գործիչ Դավիթ Շահնազարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Շահնազարյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունել համար։ Ես կարաչարկեմ մեր քննարկումը սկսել ձեր երբեմնի ղեկավարած կառույցից։ Գիտեք, շատ անլուրջ տպավորություն է թողնում սարսափելի մեծ անվտանգային մարտահրավերներ ունեցող երկիրը, մի քանի շաբաթ է ընկած է ֆեյքերի որսի հետևից, սա լուրջ է։ Ավետ ուրեմն ես նախև առաջ ուզում եմ ասել, որ ավելի քան 40 դար առաջ եմ ես հրաժարական տվել այդ պաշտոնից, և երբևէ այդ կառույցը չեմ քննադատել։ Եղել է, որ ղեկավարին մասին ինչ-որ բաներ եմ ասել, բայց միայն դրականն եմ ասել, կամ ոչինչ, բայց դուք ասացիք անհետ, բայց այսօր ծիծաղելի վիճակում է հայտնվել կառույցի ղեկավարը առաջին հերթին, որ ինքնըստինքյան դա ողբերգություն է, կարևորագույն կառույցը։ Երկրորդ, պրոֆեսիոնալ առումով շատ ցածր որակի գործողություններ են կատարվել։ Ես նկատի ունեմ 3 առաջի օրը տեղի ունեցած դեպքերը կապված, որ իբր ինչ-որ սոցիալական ցանցերի ֆեյք են փորձում գտնել, բայց իմ խորին համոզմամբ իրական նպատակը, իրական թիրախը ոչ թե Արիկ Սաղաթելյանն է, Կարեն Բեկարյանն է, իրական թիրախը դուք եք, այսինքն Արմյուզը, դրանում ես որևէ կասկած չունեմ։ Ես խստորեն դատապարտում եմ այդ գործողությունները, համարում եմ, որ դա ուղղակի խայտառակում է այդ կառույցը, համար դա ծանր խնդիր է, շատ ծանր ինձ այս բառերը ասել է, բայց դա այդպես է։ Հատկապես երբ որ դա արվում է այն օրերին, և այդ կառույցը լրջագույն գործեր ունի կատարելու, հանկարծ կրկնում եմ, Հայաստանը վխտում է օտարերկրյա գործակալներով, այդ գործակալական ցանցը կառավարությունում, ազգային ժողովում, քաղհասարակությունում, նույնիսկ ընդդիմությունում որևէ գործողություն չի կատարվում այդ ուղղությամբ։ Երկրորդ կոնկրետ հարց եմ ասել, մամուլում բարձրացրեց վերջերս, դուք հիշում եք, որ 6 մեր զինծառայողներ, որոնք գտնվում էին Հադրութի շրջանում, նրանց ծնողները դիմել էին Հայաստանի այսպես կոչված բարձր ղեկավարությանը, բայց դրանց չհաջողվեց փրկվել, և դրանք ադրբեջանական զինված ուժերի կողմից հայտնաբերվել և գնդակահարվել էին, և կան շատ լուրջ կասկածներ, որ այս հարցում նույնպես տեղի է ունեցել պետական դավաճանություն կամ ինֆորմացիայի արտահոսք, որտեղ ինչպես իմ շատ տեղեկացված աղբյուրներն են պնդում, այդ թվում նաև բանակի, այլ կառույցների, այն ամենից հետո, երբ ծնողները դիմել էին Հայաստանի բարձր ղեկավարությանը, տարածյուրեն դրանից հետո ադրբեջանական ծինված ուժերի այդ հատուկ խմբերը սկսել էին սանրել այդ անտառները, և տասնյակ այլ հարցեր, սա ուղղակի խայտառակություն է, որ ուղղակի ցույց է տալիս ամբողջ աշխարհին, որ այդ կառույցը չի զբաղվում այն հարցերով, ինչի համար ինքը նախատեսված է, և ավելացնեմ, որ իմ խորին համոզմամբ, և դա կարող եմ փաստացի ապացուցել, որ դա եղել է գործող իշխանության ղեկավարի ի սկզբանե ծրագիրը թուլացնել բանակը, թուլացնել բոլոր անվտանգության համակարգերը, և ցավոք սրտի կարծես դա հասել է
շատ իր համար շոշափելի արդյունքների այդ ծառայության համար մեկ եւ հրատապ խնդիր այսօր պետք է լինի ձերբակալել պետական դավաճան Փաշինյանին նրանց ուղղակի պարտականությունն է հակառակ դեպքում առնվազն այդ կառույցի ղեկավարները դառնալու են պետական դավաճանություն կատարած անձի հանցագիցներ եւ նրա հետ միասին անխուսափելիորեն են կանգնելու են դատարանի առաջ։ Գիտեք, ես եւ դուք հրաշալի հիշում ենք նոեմբերի 10-ից ի վեր այս 3.5 ամսվա ընթացքում այն հարյուրավոր, հավանաբար արդեն 1000-ի հասնող հանցագործությունների մասին հաղորդումները, որոնց մեծ մասի տակ կա փաստական հիմք, կան փաստաթղթեր, կան դրվագներ, ասենք նախկինում տրված հարցազրույցներից, գաղտնազերծված դրվագներ, որոնցից որևէ մեկով չկա հարուցված քրեական գործ, ասենք ՀԿՑ-ում մեկ քրեական գործ կա, որի մեջ ինչ ասես լծրել են, գիտեք, Մովսես Հակոբյանի հաղորդումների հետ կապված։ Ես պարբերաբար երբ հատկապես այսօր հարցազրույցի պատրաստվելիս, պարոն Շահնազարյան, ձեր վերջին մի քանի տարիների հարցազրույցներն էի թերթում, նաև մեր հիմա կդիտենք նաև մի քանի դրվակ մեր նախկին հարցազրույցներից, ես հրաշալի հիշում եմ, որ անցած տարվա հունիսին մենք այստեղ խոսում ենք Մաքսանենք զենքի մասին, այսպես ասենք, երբ մենք շուկայական գնով ձերք ենք վերել, դեռ մի բան էլ ավելի ցածր, Ռուսաստանից զենք, այն երրորդ երկրի ենք վաճառել, դա գնացել է Լիբիա, այդտեղից էլ չորրորդ երկիր էր հայտնվել, դա է թերևս եղել պատճառը նաև, որ մեր դաշնակցի կողմից մենք արժանացանք ոչ դաշնակցային վերաբերմունքի, այսինքն պատճառը մենք ենք եղել, մենք ենք վտանգել մեր ռազմավարական դաշնակցի հետ հարաբերությունները այս ամբողջ ընթացքում։ Բազմաթիվ փաստեր բերել եմ ես վերջին 2-3 տարվա ընթացքում եւ ոչ միայն ես։ Գիտեք, Դավիթ, մի փորձեք, սա միայն ձեզ չի ուղված, իհարկե, ամենևս չէ, ձեզ չի ուղված, բայց թող որևէ մեկը չփորձի այս իշխող վարչախմբի քայլերը բացատրել, չգիտեմ, անփորձությամբ, ապիկարությամբ, հիմարությամբ։ Սա դրսից նշանակված իշխանություն է։ Իշխանություն է, որը ծառայում է առաջին հերթին Թուրքիային, հետո Ադրբեջանին։ Հրահանգավորվում է այդ ուժերի կողմից եւ այս մոտեցման դեպքում է, որ դուք որևէ հակասություն չեք գտնի նրանց քայլերի մեջ։ Քիչ առաջ ասեց, այս քաղաքականությունը հետևակարեն իրականացնում են։ Մի քանի շատ փոքր օրինակ, կարճ ավելի քիչ, ոչ թե փոքր օրինակներով ձեզ հիշեցնեմ։ Առաջին քայլերը, որ արեց պետական դավաճանը, դա Մամել Գրիգորյանի կալանավորումն էր եւ այդ շոուն, որ սարքել էր, երկրորդը Ռոբերտ Քոչարյանի։ Դա ոչ այնքան այդ անձերի դեմ էր, որքան Արցախի, Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը թույլացնելու ծրագրի առաջին քայլերն էին։ Իհարկե, այդ անձանց դեմ էր։ Ես այդ մասը 18 թվականին մանրամասն խոսել եմ, ասել եմ, որ պատահական չէր, որ նրա զինակիցներից մեկը, որը 93-ի վերջին 94-ին հրամանատար լինելով փախել էր Օմարից, Քերվաճարի շրջանից, որ նա հայտարարեց, որ այս հեղափոխությունը մեր համար շատ ավելի կարևոր էր, քան Արցախյան ազատամարտ։ Այսինքն անկեղծորեն խոստովանեց մարդը։ Իհարկե, որովհետև դա կամ քաղաքական որոշում էր եղել, որ ինք այդպեսի բան ասի, կամ ուղղակի ներսի խոսակցությունները, որ անընդհատ խոսել էին, ես սա եղել է քաղաքական ծերեկ։ Հետո ինչքան էլ փորձեց սվաղել, որ դա լեզվական սայթաքում է եղել, դա նկատի չեմ ունեցել։ Հաջորդը ինչը արվեց մեծ արագությամբ։ Սկսեց ոչնչացվել Հայաստանի արտաքին քաղաքականությունը ընդհանրապես, որտեղ արտաքին քաղաքականությունը դա ցանկացած պետության համար կարևորագույն երաշխիք է, ասեմ, առնվազն ոչ պակաս, քան զինված ուժերը։ Նույնիսկ աշխարհի ամենահզոր զինված ուժեր ունեցող Միացյալ Նահանգների համար դա այդպես է։ Եվ որպես դրա բաղկացուցիչ մաս, Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը եւ Մինսկի, ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում եւ այլ շրջանակներում տարվեց ադրբեջանական հունով, հրաժարվելով այն աննախադեպ իրավիճակից,
որը ունենք մենք 18 թվականին։ Սա եղել է քաղաքականություն, որը ես չեմ ուզում այստեղ հիշեցնել, որ առաջօրվանից սկսեցին ուրեմն հարցակումներ արժային արժեքների դեմ, եկեղեցու դեմ, դասագրքերի դեմ, մեր պատմության դեմ։ Մի քանի երկու ուղղակի արտահայտություն հիշեցնեմ պետական դավաճանի կողմից ասված, որ Հայաստանը արտաքին քաղաքականություն չի ունեցել։ Մենք զրոյից, մենք զրոյից ենք սկսում այդ քաղաքականությունը։ Նույնը ասել է նաև բանակցային գործընթացի հետ կապված, զրոյական կետից է սկսում։ Այո, եւ սպասարկել Ադրբեջանի շահերը ամբողջությամբ, իսկ ես հրապարակում ունեմ, որը եթե չեմ սխալվում, վերնագրված է, որ այդ անձնավորությունը երկընտեղ ազգանունն է նշված, ուղղակի Ալիևին ծուղակից հանեց։ Ապրիլյանից հետո Ալիևի հայտնված ծուղակից հետևողականորեն հանեց։ Երբ Ալիևի ինքն էր խոստովանում, որ փակդեպների հետևում իրեն ստիպում են ճանաչել Արցախի անկախությունը, խոստովանեց այդ մասին դեպս ես բարձրաձայնել եմ 2 տարի առաջ 16 թվականի հոկտեմբերին, որտեվ գիտեք ինչ այն օրակարգը, որ ձևավորվել էր, այն օրակարգը, այսինքն շփման գծի միջազգայնացումը եւ կոնկրետ 3 միջոցառումներ, եւ այդ օրակարգը ձևավորվել էր միջազգային հանրության եւ Հայաստանի կողմից, այսինքն Ալիևը մենակ էր միջազգային հանրությունը, համանախագահությունը, այդ օրակարգը ուղղակիորեն հնարավորություն չէր տալիս Ալիևին սկսել պատերազմ։ Եվ մյուս դրվագները, գիտեք, ձեր մոտ շատ մանրամասն այդ ամեն ինչը, Հայաստանի երրորդ նախագահ ձեր մոտ շատ մանրամասն այդ ամեն ինչը ներկայացրեց, իհարկե հետո փորձեցին անգրագիտաբար ուղղակի խայտառակ ձևով փորձեցին այդ ամեն ինչը խեղաթյուրել, բայց իհարկե սա, ասեմ, սա բարձրագետն է եղել, երբ նույն այդ օրակարգով դիվանագիտությամբ հասել էինք այն վիճակի, որ ոչ միայն միջազգայնացվում էր շփման գիծը, նկատի ունեմ Արցախի Հանրապետության եւ Ադրբեջանի, այլև ընդհանրապես Ալիևին հնարավորություն չէր տալիս որևէ ռազմական գործողություն նախարարցակ դինելու գործողություն սկսելու։ Այն որ Ալիևը ստացավ այդ հնարավորությունը եւ հիմա այլ ոչ ոք չի խոսում, թե ով էր ագրեսորը, ինչից պետք է ամենաշատը խոսենք նաեւ մենք էլ չենք խոսում, մենք այդ կանխատեսումը, դուք այդ կանխատեսումը արել եք այստեղ անցած հունիսին, պարոն Շահնազարյան, հիշենք այդ դրվագը մեր նախավերջին հաղորդումից։ Իշխանությունը մտածված, կանխամտածված քաղաքականություն է վարում Հայաստանի Հանրապետության դեմ։ Սա այն իշխանությունն է, որը Հայաստանում իշխանության է եկել արտաքին ուժերի ուղղակի օգնությամբ եւ ծրագրով, այն ուժերի, որոնց գործընկերն է Ադրբեջանի ղեկավարությունը, եւ իր իշխանության առաջի օրվանից վարչապետ Փաշինյանը սպասարկում է բացառապես Ադրբեջանի շահերը, թուլացնել Հայաստանը, Արցախի հարցը ադրբեջանական սցենարով, որը արդեն շատ մոտ ենք դրան, ինքը առաջ է տանում մինչև վերջ։ Սրանից 4 ամիս անց սկսվեց պատերազմը։ Մենք արդեն այդ ժամանակ շատ մոտ ենք, երևում էր, որ մենք մոտ ենք ադրբեջանանպաստ հանգուցալուծմանը Արցախի հարցի։ Դավիթ, շատ շատերը, այդու նաև ձեր խորնարծառան, օրերի ճշտությամբ արդեն գիտեինք, որ պատերազմը սկսվելու է։ Այդ մասին շատերն ասել, որ ինքը նախապես ծրագրված պարտվողական պատերազմի է տանում Հայաստանին։ Գիտեք, այստեղ ուզում եմ ավելացնել, որ առնվազն 4-5 անգամ նաև նշել են, որ աննդհատ ինքը տալիս է փաստարկներ Ադրբեջանին, որպեսզի Ադրբեջանը կարողանա միջազգային հանրության առաջ արդարացնել իր, ուրեմն, ագրեսիա։ Գիտեք, ինչ-ինչ շատ հեռու գնում։ Լավրովը ինքը եռանախագահների առումից հայտարարեց Ադրբեջանի, ողջունեց Ադրբեջանի քայլերը Մինսկի խմբի շրջանակներում եւ կոչ արեց Հայաստանին լինել կոնստրուկտիվ։ Այսինքն արդեն ամեն ինչ 180 աստիճանով շուռ էր եկել, այսինքն միջազգային հանրությունն ու Ադրբեջանը իրար հետ էին, իսկ Հայաստանը ամբողջովին մեկուսացված, դա եղել է պետական անձագործի քաղաքականությունը, ինչին ինքը հասել է։ Գիտեք, մի դրվագի վրա ես կուզեմ կանգ առնել, որ անընդհատ
փորձում են իրենք գուցե հիմա էլ փորձեն հերքել, որ այս տարվա անցյալ տարվա ապրիլին Ռուսաստանի արտգործ նախարար Լավրովը հայտարարեց, որ արդեն 1 տարի է կապաստած, այսինքն 19 թվականի ապրիլից քննարկվում է փուլ առ փուլ տարբերակ, որը իմիջիայլոց 98 թվականից հետո երբևէ չի քննարկվել, դրանից հետո միշտ փաթեթային էր, որ դրա պետք է արդեն սա առաջ տանել, այո, ուզում եմ մի բան էլ ավելացնեմ, իրենք աշխատել են այդ տարբերակի վրա, հիմա ձեզ դա կապոցեմ, կրկին ուզում եմ հիշեցնել, Լավրովը ասեց անցյալ տարվա ապրիլից, այսինքն 19-ի ապրիլից. Վերջերս, երբ հերթական, այդ խոսքը ես կօգտագործեմ, հիմարություններ հայտարարվել դրանց կողմից, ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուս համանախագահ Պապովը իր հարցազրույցում ասաց, որ փաստաթուղթը ներկայացվել են, որ եռանախագահողների անունից փաստաթուղթ է ներկայացվել 19 թվականի հունիսին, դրանք երկուսն էլ ճիշտ են ասում, այսինքն ապրիլյան փաստաթուղթը 19 թվականի, որի մասին խոսեց Լավրովը, դրանից հետո փոփոխվել է, պարզ է, որ բանակցությունների, շփումների արդյունքում, եւ արդեն հունիսին, այսպես ասած, նորացված փուլային փաստաթուղթն է ներկայացվել։ Կողմերը արել են իրենց առաջարկները, հիմա հայկական կողմը ինչ առաջարկ կարող էր անել, պետք է մտածել։ Գիտեք, այն այդպես որ նստել են փուլայինի, դա արդեն մեծագույն նահանջն է, մեծագույն նահանջն է, որը կատարվել է, որը արմատապես փոխել է իրավիճակը, կրկնում եմ, շատ բարենպաստ իրավիճակում էր ինքը ստանձնել, ուրեմն ժառանգել այդ բանակցային գործընթացը, չի ասեմ, ողջ արտաքին քաղաքականությունը, եւ նպատակաուղաց այն տապալել է, ուզում եք մի ուրիշ պարադոքս էլ ասեմ ձեզ, որոշակի հայացնցրանով էլ պետք է զբաղվի, ես գործող արտգործնախարարը Արա Այվազյան, հա, կարծեմ, հա, նախ երթական անհետեթություն, կարծեմ պաշտոնը ստանձնելուց անմիջապես հետո էր, եւ հայտարարեց, որ արտգործնախարարությունը ապակաղական, այո, սա դասագրքային հիմարություն է, օրինակ եթե բառարանում գրեն հիմարություն, կարող են գրել այս օրինակը, ուրեմն արտգործնախարարությունը պետք է լինի ոտքից գլուխ քաղաքական կառույց, որտեղ նա զբաղվում է քաղաքականությամբ, ուրիշ բան պետք, որ ասենք ապակուսակցականացված է, թողենք, հիմա ինչով պետք զբաղվի ԱԱՀԿ-ն, եւս մի խնդիր, նաև այս գործող արտգործնախարարը հայտարարեց, եթե հիշում եք, որ դիվանագիտությունը իր խնդիրները ամբողջությամբ լուծել է, իմաստը սա էր, կարող է բառացի չեմ ասում, որ որևէ վրիպում չի տվել, այնուհետև դա գցեց բանակի վրա. Վերջերս Արցախի, ուրեմն նախկին Սուրահ բանակի պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանը, հիշու՞մ եք ինչ հայտարարեց հարցազրույցում, որ բանակը իր առջև դրված խնդիրները լիովին լուծել է։ Գիտեք ողբերգությունը որն է, որ երկուսն էլ ճիշտ են ասում, այն խնդիրը, որը Հայաստանի կառավարության ղեկավար պետական դավաճանը իրենց առջև դրել է, դրանք երկուսն էլ լուծվել են, սա է իրականությունը, հասկանում եք, դրա համար որևէ այլ վարկած, կրկնում եմ, հիմար է, անգրագետ է, ապուշ է, մոռացել, ես պիտի հիշեցնեմ նաև արտգործնախարարի քաղաքականություն, մեկ այլ տնտում, պարոն Շահնազարյան, որը արվեց իդեպ խորհրդարանի ամբիոնից, երբ ասաց Խոչընդոտը վերացված է Թուրքիայի կողմից Հայաստանի ապաշտպանության, դա արդեն առանձին, այնինչ տասնամյակներով փորձեցինք տարանջատել Ղարաբաղյան հակամարտություն եւ հայ-թուրքական հարաբերություններ, մարդը ընդունեց, որ շրջափակված է եղել Հայաստանը Ղարաբաղյան հարցի չլուծված լինելու հետևանքով, ուրեմն այս իշխանությունը նոր Արցախ արդեն ստացավ, այսինքն այն Արցախը, որի մի մասը հանձնվել է Թուրքիային եւ Ադրբեջանին, մյուս մասը Ռուսաստանին, ինչքան էլ ցավալի, եկեք բարձ խոսենք դա, բայց նոր Հայաստանը դեռ ավարտին չի հասցվել, երեք մեր համար ստրատեգիական նշանակություն ունեցող անվտանգային խնդիրներ հիմա նա առաջ է տանում, սահմանները, որը սա պետական դավաճանություն է, որ այն ինչ այն տարածները, որոնք Հայաստանի Հանրապետության են, նույնիսկ վիճելի չեն, ինքը արդեն ինքը հանձնել է Ադրբեջանին, սա
Իս ապագա պետական դավաճանության մեղադրանքում կլինի եւս մի լրացուցիչ կետ։ Մյուսը, ինչի մասին դուք հենց մեր հաղորդման սկզբում ասացիք, հաղորդակցական այն ուղիները, որոնք անցնելու են Հայաստանի հարավով եւ որոնք Նախճեվանը կապելու են, ասես ասած, Ադրբեջանի հետ։ Ըստ ուրեմն նոյեմբերի 9-ի փաստաթղթի, ավելի ճիշտ հայտարարության, գետում դրված է, որ այդ ճանապարհները պետք է լինեն Ռուսաստանի սահմանապահ զորքերի վերահսկողության տակ։ Սա որևէ դեպքում թույլ տալ չի կարելի, որևէ դեպքում, որովհետև սա ուղղակի շատ ծանր հարված է Հայաստանի ինքնիշխանությանը, այստեղ պետք է Ռուսաստանի հետ բանակցեն, նրանք, քանի որ որևէ ինստիտուցիոնալ հարաբերություններ ռազմավարական դաշնակցի հետ չունեն եւ ըստ սահմանման չեն էլ կարող ունենալ, որտեղ իրանց խնդիրը լրիվ այլ է։ Եվ Ռուսաստանը ավելի քան վստահ է, որ դրան կհամաձայնվի, ուրիշ բան, որ այնտեղ զորախումբը ավելացվի ռուսական, ինչի մասին այսօր ակնարկել է պաշտպանության նախարարը, բազարվի։ Հիմա հասկանում եք, սա օրինակ Թուրքիայի համար սա շատ ավելի կարևոր հարցեր, քան Լեռնային Ղարաբաղն։ Ինչի մասին հայտարարեցին իրենք։ Թուրքիայի արտգործնախարարը ասաց, որ Նախիջևանի եւ Ադրբեջանի կապակցումը պակաս կարևոր հաղթանակ չէր, քան Արցախի վերադարձը իրենց։ Ժամանակ չկա, չէ, մի քանի անգամ կա, տասնապատիկ անգամ կարևոր է, որտեղ սա ռազմավարական ստրատեգիական խնդիր է Թուրքիայի համար, իսկ Արցախը որպես այդպիսին ռազմավարական առումով, աշխարհակաղակական անվտանգության առումով շատ ավելի փոքր արժեք է նրանց համար։ Պաշտպանության նախարարը բացի հայտարարում է, որ հայկական բանակի թվակազմը կրճատվելու է եւ մենք երաշխավորելու ենք ադրբեջանական միջանցքի անվտանգությունը։ Այսինքն մեր պաշտպանության նախարարը անում է հայտարարություններ, որոնք ուղղակիորեն սպասարկում են թշնամու շահերը։ Գիտեք, առանց կներեք ինձ, սա իմ լեքսիկան չէ, բայց այդ նախադասությունը, որ ինքը ասել է, ասած չեմ տեսել, դա հիմարություն է, որովհետև եթե այդ եթե Հայաստանն է երաշխավորում, ուրեմն չի կարող միջանցք լինել։ Միջանց խոսքը, որ արդեն օգտագործվում է։ Երկրորդ, բայց այս իշխանությունները նաև համաձայնվել են, որ Արցախի Հանրապետությունը պետք է իր զինված ուժերը չունենա եւ շատ բան, եւ ուղղակի խորհուրդ եմ տալիս գործող պաշտպանության նախարարի հայտարարություններին բացարձակապես լուրջ չվերաբերվել։ Ես շարունակեմ, որտեղ դա այդ հարցի կարևորությունը այդ միջանցքների։ Սա եթե մեր վերահսկողության տակ չեղավ, այսինքն եթե Հայաստանը ինքնիշխանությունը այդտեղ չգործի, մենք ընդհանրապես լուրջ պետություն դառնալու հեռանկարը կորցնում ենք։ Երկրորդ, այդ միջանցքների մասին կարելի է խոսել միայն այն բանից հետո, երբ մի քանի հաղորդակցության չոսներ կբացվեն, մասնավորապես երկաթուղի Նախճևանով դեպի Իրան, այլ ճանապարհներ, եւ վերջի վերջո սա այս հարցը պետք է բանակցի բացառապես Հայաստանը, ենթադրենք նույն Թուրքիայի ու Ադրբեջանի հետ, բայց այդ բանակցությունները պետք է սկսվի Մինսկի խմբի գործընթացին, բանակցային գործընթացին զուգընթաց, որտեղ պետք է դրվի Արցախի կարգավիճակի եւ Արցախի հանրապետության տարածքային ամբողջականության հարցերը, ոչ ավելի շուտ։ Երկրորդ հարցը, ասենք, գիտեք, չէ՞, որ ուզում են Թուրքիայի հետ էլ սահմանները բացեն, ընդհանրապես դրանից հետո։ Երկրորդ հարցը, երկրորդ կարևորագույն խնդիրը, սա ընդհանրապես պետք է հետաձգվի երկար ժամանակով, շատ երկար ժամանակով այս հարցերը, քանի դեռ անվտանգության հարցերը մեր չեն լուծված։ Գիտեք, եւ մի կարևորագույն խնդիր, այս իշխանությունների լեգիտիմությունը զրո է։ Իսկ զրո լեգիտիմ ունեցող իշխանությունը, որին անխուսափելիորեն սպասում է դատարան եւ մեծ խմբով, ուղղակի պետք է մտքից հանի այս հարցերի մասին, ես կրկնում եմ, այս հարցերը Հայաստանի անվտանգության համար ունեն ռազմավարական տասնամյակների իմաստով, եթե ամբողջ ապագայի համար մեր պետականության կարևորագույն նշանակություն, նա հիմա էլ ապագան է ուզում մեզնից գողանալ, որտեղ իր տերերը իրեն այդպիսի առաջադրանք են տվել։ Կրկնում եմ, սրանց լեգիտիմությունը զրո է, բացարձակ։ Սա հիշեք,
Այդ իսկ պատճառով մի անգամ էլ ասեմ, կարևորագույն խնդիր է, որպեսզի օր առաջ այս իշխանությունները հայտնվեն անազատության մեջ և կանգնեն դատարանի առաջ։ Նրանց հերացման և դատարանի առջև կանգնելու մասին, պան Շահնազարյան, մենք խոսել ենք կապիտուլյացիոն պայմանագրի կնքման հաջորդ օրը այստեղ, եթե հիշում եք, եւ այն ժամանակ արդեն այդ հերանակարը ուրվագծվում էր, որովհետեւ հիշում եք, թե այդ գիշեր ինչ կատարվեց եւ ընդհանուր առմամբ ցասման դրամատուրգիա էր վերադարձել Արցախից։ Այո, այո, հենց այդ գիշեր վերադարձել եք եւ առաջին ձեռքից էլ տվյալներ հաղորդեցիք։ Ես առաջարկում եմ հիշել այդ դրվագը մեր վերջին հարցազրույցից, դա առավել քան ակտուալ է այսօր։ Գիտեք, եթե մենք այսպիսի հարկություն ենք գրել, ես նկատի ունեմ հայ ժողովուրդը, Հայաստանը, ապա եթե դրանից հետո ներկայիս վարչապետը իր ողջ դեմը քաղաքական թիմով շարունակ իշխանավորել, դա ուղղակի խայտառակություն է կլինի մեր ժողովրդի, կնշանակի, որ մենք այս ամենը հանդուրժում ենք, մենք սա ընդունում ենք, սա արդեն մեր նույնիսկ ոչ թե արժանապատիվ պարտության հարցը կլինի, այլ երկրներ, որ մենք սա ենք, մեր իրականությունը սա է։ Մենք սա ենք։ Այդեք են ամենացավոտ լարերին եք դիպչում, բայց դա իրական իսկապես մեր խայտառակությունն է մեծագույն։ Կարճ հիշեցնեմ, Շուշին կորցնելուց հետո Ադրբեջանում իշխանությունը փոխվեց, որում ժողովրդի այսպես կոչված հասարակության պահանջով։ Մութալիբովից էլ չի բեի։ Մութալիբովից, այնտեղ անցումային դեմ եղավ, չէ, Յաղուբ Մամեդովը կարճավոր է պաշտոնակատեր եղավ, բայց այո, Մութալիբովից էլ չի բեի։ Քելբաջարը կորցնելուց հետո իշխանությունը այնտեղ նորից փոխվեց, արդեն Էլչիբեից ցնցումներով եղավ Ալիև։ Սա, գիտեք ինչ, պարտություն կարելի է ունենալ։ Պարտությունն անխուսափելի էր, որտեվ թե մեր բանակը, թե մեր հասարակությունը պատրաստ էր դիմակայել Ադրբեջանին, նույնիսկ այդ բարեախտարներով բանով, բայց երբ թշնամին հետևում է և թշնամին ըստ էության այդ ամեն ինչը ղեկավարում է, այսինքն և հետևից, և առաջից, առջևից, սա արդեն անհնար էր։ Գիտեք, ես մի բան կուզեի այստեղ ավելացնել, որ ասենք բոլորը դատվելու են, դա անխուսափելի է։ Ուրեմն իր թիմի մի զգալի հատվածը արդեն բոլոր կամուրջները այրել է և նրանք նահանջի որևէ տեղ չունեն։ Մյուսները թող լավ իմանան, սա վերաբերում նաև ուժային կառույցների առաջերտին ոստիկանության ղեկավարներին, որ նրանք պետք է հասկանան, որ նրանք դառնում են պետական դավաճանության աշակիցներ և նույնպես պատասխան են տալու։ Բայց այդ նահանջի ճանապարհը, սա երկար ժամանակ չի լինելու, մյուսների մասին է խոսքը։ Մի օր այդ նահանջի ճանապարհը փակվելու է, և այդ մինչև այդ դատավարությունը չլինի, մենք ապագա չենք ունենալու։ Դե իշխանությունը հիմա սպառնալիքների է անցել, պան Շահնազարյան։ Կարկառուն իմ քայլականներից մեկը անվտանգության հանձնաժողովի նախագահ, ասում է, եթե մարդիկ փորձեն շենքեր գրավել, պետությունը կկրակի նրանց վրա։ Իրենք ռադիոտուն գրավեցին, պետությունը չկրակեց, հիմա իրենք սպառնում են գնդակահարությամբ քաղաքացիներին։ Անկեղծած չէ, այդ օր դեն են գել, ուրախալի լուր է։ Վախեցած են։ Ուրախալի, իհարկե, կրակելուց են խոսում։ Գիտեք, իրենք ես հասկանում են, որտև երրորդ նախագահի հարցազրույցով ինքը ցույց տվեց ողջ անգրագիտությունը այս իշխանության, իսկապես անգրագետ են։ Նույնիսկ նրանք բառամթերքը դիվանագիտական բանակցային գործընթացից, բառամթերքը ով է լսում է, եթե հասկացող մարդ է, հասկանում է, որ սա սրանք ուղղակի առնվազն դիլետանտներ են, եթե ոչ դավաճաններ, դա իսկապես մատնել է սրանց խուճապի։ Հայ Միչայելյան, Դավիթ, դուք ուշադրություն դարձրել եք Ադրբեջանի մամուլը ինչպես է հարձակվել Սերժ Սարգսյանի վրա այդ հարցազրույցից հետո։ Ես ձեզ ավելին ասեմ, այդ հարցազրույցի հրապարակումից ժամեր առաջ Ալիևը, երբ Արցախի իրենց զավթած տարածքներ էր գնացել, ինքը խոսեց Սերժ Սարգսյանի օրոք իր իբր մերժած տարբերակի մասին 5+2։ Այո, ինքը այդ մասին խոսեց, առաջ ընկավ, որտեվ գիտեր ինչ է ասել։ Դա քանի որ ասվեց հարցազրույցը եթեր գնալուց ժամեր առաջ, բայց հարցազրույցը ես գիտեմ, որ տեսագրվել էր նախորդ, այլապես դեպքում դրան էլ կա։ Գիտեք, Սերժ Սարգսյանը շատ պարզ ցույց տվեց, որ ինքը ուղղակի ամբողջապես
ամենայն մանրամասնությամբ թերապետում է թե քաղաքական թե ռազմական գործընթացներին։ Գիտեք, մի դրվագ եմ ուզում հիշեցնել Սերժ Սարգսյանը այդ մասին ասած իր հարցազրույցում, օրը մեկ օրվա ճշտությամբ կասեմ, հոկտեմբերի 12-ը կամ 13-ն էր, արդեն մենք կորցրել էինք Ջաբրայելը, Ջաբրայելը շատ ավելի շուտ էինք կորցրել, ուրեմն Սակայն անգամ Սերժ Սարգսյանի հետ մենք քննարկում էինք, հեռախոսով էինք, այս խոսակցությունը հեռախոսով է եղել, որտեղ մեր ժամանակ ճիշտ ասած ես ինքնամեկուսացման մեջ էի, եւ ուղղակի այն հարցրի, թե իր կարծիքով երբ պետական դավաճանը փորձ կանգնի կանգնեցնել այս ամենը, եւ նա ինձ պարզ ասաց, քանի ներդա նա դեռ Շուշին չի անցնել։ Հարցազրույցում ասաց այդ բառը, որ ինձ ասել եւ քանի որ արդեն պարզ էր հադրութից հետո ինչ ուղղությամբ է ուրեմն շարժվում, ուրեմն ադրբեջանական ուժերը ինչ ուղղությամբ են շարժվում։ Ավելին ես մի բան էլ կարող եմ ավելացնել, սա հոկտեմբերի վերջերին էր, երևի 27-28, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, երբ արդեն մեր համար ակնհայտ էր, ես Արցախում էի այդ ժամանակ, որ արդեն վտանգ նրանց շարժման ուղղությունը երկու ուղղությամբ, մեկը ուրեմն Կարմիր շուկայի մեր դիրքերը ձախից շրջանցելով բարձանում էին դեպի Ավետարանոց, Սղնաղ եւ այդտեղից դեպի Քարինտակով, դեպի Քարինտակ, հետագայում նրանք Քարինտակել չմտան, Քարինտակնել շրջանցեցին, էքսպեդիցիոն այդ կարծում եմ գումարտակի չափով անցան ճանապարհը, այդ Իսա հուլաղի հետևում հայտնվեցին եւ երկրորդ ուղությունը, որը դա չարեցին, ուրեմն Քիրսավանի ուղությամբ, Սերժ Սարգսյանը ինձ ասաց, ինչ սուրամիավորումներ մենք ունենք Հայաստանում, եւ որ այդ ձեամորումների ոչ նույնիսկ ամբողջը օգտագործելով հստակ կարելի է պաշտպանել Շուշին, Շուշին ժամանակ այն ժամանակ խոսք չկար բացարձակապես, խոսքը չկար, դա չարվեց, ինչ ասեմ, դա չարվեց միտումնա որ կերպով, որտեղ Շուշին ինքը վաղուց խոստացել էր պետական դավաճանը իր տերերի վաղուց փորձացել են այդ ժամանակ Արցախի ինքնապաշտպանության ուժերի առաջին հրամանատար Արկադի Կարապետյանը ագոն ազանգ էր հնչեցնում այնտեղից, նա արդեն տեսնում էր Շուշիի ճակատագիրը եւ ասում էր, որ Հայաստանը մենակ է թողել Արցախին։ Իհարկե հիշում եմ, անավանդ որ այդ ամեն ինչը կար, երբ այնտեղ ուղակիեց մեծ քարտեզների վրա նայում էինք, հստակ երևում էին այդ ճանապարհները, որով այդ երկու ուղությամբ կարող էին գնալ, գիտեք, դրանք ճանապարհները չեն, դրանից բեռնատարը չէր կարող անցնել։ Սա է, որ տեղի ունեցել, այո, Շուշին, գիտեք, կարծեմ ամսի 10-ին ձեր հաղորդման մեջ եմ ես ասել, եթե չեմ սխալվում, հենց նոյեմբերի 10-ի, որ Շուշին գերավել անհնար, Շուշին կարող է միայն հանձնվել, դրանք շատերն են այս ամենն անցել։ Այո, սա իրականություն է, որովհետև Հայաստանում սահմանադրական կարգի տապալումով 18 թվականին իշխանության են եկել հակաարցախյան, հակահայաստանյան ավելացնեմ ուժերը, հակաղարաբաղան շատ եմ ասել, այս ծրագիրն իրականացնելու համար, եւ հիմա նոր Հայաստանը դեռ իրենց ծրագրի մեջ է, որ իրենք սարքում են, այսպես ասած, նոր Հայաստանը, որի մասին ասել եմ, սա թուրքական վիլայետ է, սա է նրանց ծրագիրը։ Այդ իսկ պատճառով, նորից եմ ասում, օր առաջ սրանք պետք է ուղղակիորեն չէ ձերբակալվեն, հա վերջից շուտ շատ են խոսում սահմանադրական, ոչ սահմանադրական, դեմ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ինչպես էլ այս իշխանությունները հեռացվեն, դա կլինի սահմանադրական, սա բոլորին կոչ եմ անում ընդունել որպես աքսիոմատիկ դրույթ, անգամ էլ կրկնեմ ինքեսին, որ ասել եմ, ոչ թե պետությունը սահմանադրության համար, այս սահմանադրությունն է պետությունը, Հայաստանում սահմանադրական կարգը տապալված է եւ չկա այնպիսի միջոց սրանց տապալելու եւ դատարան տանելու, որը կլինի հակասահմանադրական։ Ես շնորհակալ եմ լավերն ընդունելու եւ ձեր մտքերի ու բարձրավանների համար։ Շնորհակալ եմ։ Զրուցում էի Ղարաբաղ կոմիտեի գաղտնի կազմի անդամ, քաղաքական գործիչ, ազգային անվտանգության պետական վարչության նախկին պետ Դավիթ Շահնազարյանի հետ եւ վերջում Ղարաբաղ կոմիտեի դրվագը հատուկ կարևորեցի, ասեմ թե ինչու։ Երկու օր առաջ, փետրվարի 29-ին, ինչպես հիշում եք, Արցախյան շարժման 33-րդ տարեդարձն էր եւ այդ առիթով
Շնորհավորական ուղեր ցեղեց, ուշադրություն, շնորհավորական ուղեր ցեղեց Հայաստանի վարչապետը, այն վարչապետը, որի իշխանությունը կորցրեց Արցախը, որի օրոք մենք կորցրինք Արցախը, շնորհավորում է Արցախյան շարժման ընդ որում սխալմամբ գրառած 32 ամյակի իրականում 33-րդ տարեդարձի առիթով։ Շարժման 33 ամյակի առիթով ուղեր ցեղելու բարոյական իրավունք ունեն քչերը։ Հայաստանի առաջին նախագահ Ղարաբաղ կոմիտեի անդամ Լևոն Տեր-Պետրոսյանը, կրունկ ապա միացում կոմիտեի անդամ, ապա պաշտկոմի հիմնադիր Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, Արցախի ինքնապաշտպանական ուժերի հիմնադիր Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, բայց ոչ Հայաստանի գործող ղեկավարը, որը մեկընդմիշտ հրաժեշտ տվեց Արցախյան շարժման գաղափարներին եւ ստիպում է մեզ բոլորիս համակերպվել այդ իրողության հետ։ Ես ակնկալում եմ, որ տասնամյակներ շարունակ այդ ձերկբերումով հպարտացող Ղարաբաղ կոմիտեի անդամները այդ օրը կխոսեն, կմիավորվեն տասնամյակներ անց եւ ինձ ընդհանրական խոսքով հանդես կգան, բայց ցավոք այդ օրը ես հարթակում տեսա միայն կոմիտեի անդամներից մեկին, Վազգեն Մանուկյանին, բայց կոմիտեի անդամներից այլ մեկին, Ալեքսան Հակոբյանին, այդ օրը ես տեսա փոխվարչապետ Տիգրան Ավինյանի աշխատասենյակում, ջերմ զրույցով, զրույցի բռնված, ջերմ ժպիտով Ղարաբաղ կոմիտեի անդամը հանդիպում է իշխան այն իշխանության ներկայացուցիչի հետ, որը կորցրել է Արցախը։ Իսկ Բաբկեն Արարքցյանը, իսկ Սամսոն Ղազարյանը, իսկ Դավիթ Վարդանյանը, իսկ Աշոտ Մանուչարյանը, ի վերջո Լևոն Տեր-Պետրոսյանը եւ փախուստի մեջ գտնվող Վանո Սիրադեղյանը ոչինչ չեն կորցրել, ասելու ոչինչ չունեն, մտածելու բան է, հաջողություն։